Մենք նաև փոխանակեցինք մեր մոտեցումները եւ տեսակետները տարբեր հարցերի շուրջ, որոնք վերաբերում են տարածաշրջանային անվտանգությանը։ Չենք ամբողջ այդ ասեւը ճենի միդգոմ եւ դա ճենի մոսազրեւեւի ռացեխեբա ռեգիոնալ ռուսապտխոեբաս։ Դժվարտաբար մենք դերևս տարածաշրջանում տարածաշրջանում ունենք չկարգավորված հակամարտություն։ Սամսուխարոդ ռեգիոնսի ջերգուած մոուցես ռիգեբելի կոնֆլիկտեւի։ Մենք վերահաստատեցինք մեր հավատարմությունը բացառապես ճանապարհով կոնֆլիկտների լուծման։ Դա ճույն հարցում։ Էրթխել գիտեվ դավադաստուրեթ ճույնի պոզիցիա կոնֆլիկտեվիս մշուիդովյանը թողարելիս սակիտքի։ Նաև այն ըմբռնումը, որ յուրաքանչյուր կոնֆլիկտ ունի իր յուրահատկությունները։ Ասև է իս միդգոմարոն եբիս ռոմնեբիս մեր կոնֆլիկտ ցակս թավիսի սպეციფიკա եւ իր բանակցային շրջանակը, որի մեջ տեղի ունենում խաղ կարգավորում։ Դա թավիսի մոլապարակեբեբիս չարչո ռիս փարգլեպշից միմդինարիոպս շուիդոբիանի մոգվարեբա եւ մեր մտածությունը աջակցելու խաղաղ կարգավորման գործընթացներին ձևավորված շրջանակներում, ձևավորված բանակցային հարթակներում եւ ձևավորված բանակցային շրջանակներում։ Դա չեն գամոքի չեն իմզաուբա կոնֆլիկտեվիս շվիդոբի անի մոգվարեբիս սակիտխշի մխարի դաուճիրոտ չամուխալիբեբուլ սախելշեկրուլեբո ֆորմատեպս։ Մենք ունենք շատ լավ համագործակցություն բազմաթիվ միջազգային հարթակներում։ Չեն գուաց ձալզետ կարգի ուրթիերթովա ու ամրավ սայրթաշորիսո պլատֆորմազը։ Եվս մեկ անգամ վերահաստատեցին մեր մտադրությունը էլ ավելի խորացնելու նման համագործակցությունը աշխատելու միասին։ Դա երթել գիտեվ դավադաստուր էդ մզգավսի ուրթիերթովերիս գիտեվ ու պրո կաղրմավեմա դա էրթատ մուշավա էդ թանամշուրամանապա։